Բարև սիրելիներ, Լուսինը գտնվում է աղեղնավոր նշանում սեպտեմբերի 20-ին ժամը 17:55 րոպեից մինչև սեպտեմբերի 22-ը գիշերը ժամը 00:14 րոպեն։ Լուսինը աղեղնավորում դա Յուպիտերի տունն է։ Աստծո մեծ երջանկության, հաջողության, բարձունքի և ճանապարհորդության տունն է։ Շատ հարմար է եկեղեցի գնալու, խոստովանության և մկրտության համար։ Շատ բարենպաստ ժամանակ է մշակույթի և օտար երկրների հետ շփման համար։ Մյուսների համար սա հոգևոր ուսուցիչ փնտրելու, սովորելու և իսկական առաքելության ժամանակն է։ Միայն հարկավոր չէ շատ բան ստանձնել ձեր ուժերից վեր։ Մարդիկ կարող են լինել մի փոքր կոպիտ, կարող է ավելանալ մարդկանց ագրեսիան, գողությունները և կողոպուտները։ Այս ժամանակը բարենպաստ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր աշխատում են ուժային կառույցներում։ Զինվորական են, ոստիկան և այլն։ Նաև այս ամենը վերաբերվում է քաղաքական գործիչներին, ճանապարհորդներին և կրթության ոլորտում աշխատողներին։ Ավելի շատ հակված կլինեք գումար ծախսելու, քան հավաքելու։ Եթե չեք ցանկանում շատ գումար ծախսել, ապա ձեզ հետ շատ գումար մի վերցրեք։ Այսօր քաղաքական գործիչները և գործարարները կարող են նախագծեր մշակել և զարգացնել օտար երկրների հետ, ինչպես նաև բարձրագույն կրթության հետ կապված քաղաքականության և ուժային կառույցների հետ կապված նախագծեր։ Այսօրվա գնված իրերը կլինեն շատ շքեղ, հաճախ օգտագործվող, բայց շատ արագ կմաշվեն։ Այս երկու օրվա սկսված սիրավեպը կլինի շատ ռոմանտիկ և բուրըն։ Այդ սիրավեպը շատ երկար կտևի, եթե զույգերը միմյանց օգնեն և առաջ տանեն մեկը մյուսի ցանկությունները։ Շատ ջերմություն չի լինի, բայց կլինի շատ գիրք, խանդ, միգուցե միասին սպորտով զբաղվեք, նաև ինչու չէ կարող եք հանդիպել սպորտզալում։ Այս օրերին երեխաները դառնում են չարաճճի, նրանք այսօր կլինեն ընտանիքի գլխավորը, թողեք թող իրենց այսօր ուժեղ զգան, տանտերը։ Հարկավոր է, որ այսօր երեխան զգա հայրական ուժն ու սերը։ Այսօր երեխան պետք է շատ շարժվի, և եթե հարկավոր է, կարող է սպորտով զբաղվել։ Խրախուսեք իրենց նախաձեռնությունը և քաջությունը և առաջնորդի տաղանդները։ Այսօր ձեր օրգանիզմը սպիտակուցի կարիք շատ կունենա։ Լավ շրջան է սանրվածքներ անելու համար, եթե լուսնային օրը բարենպաստ է, ապա կարող եք գնալ գեղեցկության սրահ։ Այսօր խոյերը և աղեղնավորները կարող եք որևէ հակատարիքային քսուկներ օգտագործել։ Եկվորյակները զգալի ծախսեր կանեն կոսմետիկաների համար և հավանական է գնան գեղեցկության հատուկ պրոցեդուրաների։ Կարիչները հնարավորություն ունեն գնալու հանգստյան տուն, ծովային աղով լոգանք ընդունելու համար, ինչպես նաև դեմքի սնուցող դիմակների համար։ Այսօր կարող եք որոշ պրոցեդուրաներ կատարել նաև տանը, բայց պետք է ներառի դեղցի յուղ, ձիթապտղի յուղ և ձվի դեղնուց։ Խեցգետիններն ու ձկները լավ կլինի այսօր չզբաղվեն ֆիզիկական վարժություններով, մերսումով և դեմքի գոլորշու լոգանքներ չանեն։ Եկվորյակները, կույսերը և ձկները կարող են միայն մաշկը մաքրող և սնուցող դիմակներ դնել։ Ջրհոսները կարող են այսօր սպիտակեցնել իրենց պեպենները, ճակնդեղի նյութով կամ վարունգի օգնությամբ։ Եթե դեմքի մաշկը կարմրած է լայնացած մազանոթներով, ապա այս օրերին հակացուցված են ցանկացած կոսմետիկ դիմակ և գոլորշու լոգանքներ։ Այսօր կարող եք կատարել որովայնի պլաստիկ վիրահատություն։ Ազդրերի վիրահատություն չի թույլատրվում, ինչպես նաև կարող եք վիրահատություններ անել ներաճած եղունների, մաշկի նորագոյացությունների հեռացման համար։ Ովքեր ունեն փխրուն եղուններ, կարող են այսօր տաք յուղով վաննաների մեջ դնել, մի քանի կաթիլ ավելացնելով յոդ։ Երբ լուսինը աղեղնավորում է, ապա աղեղնավոր կանայք այս քանի օրը կցանկանան լինել ավելի գրավիչ։ Եթե ցանկանում եք ազատվել ցելուլիտներից, ապա այս օրերին փորձեք որոշ մերսումներ կատարել։ Օրինակ, ամենամաչելի տարբերակը սուրճի մնացորդով իդեալական վերացնում է ցելուլիտները։ Եվ իհարկե առողջությունը, ուշադրություն դարձրեք ձեր լյարդին, ազդրերին, ազդրերի մկաններին, ազդրային հոդերին, գոտկային ողերին, մեջքի ստորին մկաններին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Նվազող լուսնի ժամանակ կարող եք իհարկե կատարել վիրահատություններ։ Այսքանը լավ եղեք։